Ես իջնով քնեցի ու վեր կացա, տակ, բարև և բարի գալուստ իմ նոր վիդեո։ Այսօր ես խաղում եմ Minecraft։ Այսօր մենք, ինչ արդեն գիտեմ, երկար ժամանակ ա չենք խաղացել Pojav Launcher։ Այսօր այդ օրն ա, մենք խաղում ենք Pojav Launcher ու ժողովուրդ ջան, որոշել եմ այսօր ուղղակի քայլեմ գյուղով, տենեմ ինչ կա անելու вообще։ Այսօր որ ճիշտ ասեմ, մի հատ միտք ա եկել, ես գիշերը մտածում էի ինչ անեմ, որ հենց առավոտը գա։ Ես մտածում եմ, գիտեք ինչ եմ մտածում, մտածում եմ մեր գյուղում խանութ բացենք, ժողովուրդ։ Ինչ կարծիք եք, արժի, թե չէ։ Եթե արժի, անպայման լայք է դնում եք, բաժանեք մեկ ալիքին, հասնենք 10 լայքի և հասնենք 265, հետևոր դե ինչ, ժողովուրդ ջան, լավ, եկեք սկսենք, ու կոմենտներում գրում եք, դուք ձեզ դուր են գալիս Minecraft-ի վիդեոները, թե ոչ։ Հա, մեկ էլ ես պետք է այսօր փորձեմ ջուր մտնեմ, սարքեմ, որովհետև ես չեմ հասցրել դաժե վերցնեմ այդ ապրանքները, սենց բաներ, էլի ժողովուրդ ջան, պետք է ստիպված վերցնեմ, դե լավ, ուրեմն ես մի հատ մտնեմ կրիատիվ, նորից կսկսեմ։ Ժողովուրդ ջան, ինչպես տեսնում եք, ես կրիատիվում եմ, հեսա, ժողովուրդ ջան, տեսեք, հիմա ես կարող եմ հանգիստ ինչ ուզեմ վերցնեմ, դե ինչ, հա, մեկ էլ ժողովուրդ, քանի կրիատիվում եմ, պետք է դուռս փոխեմ, որ այս սրանք չմտնեն իմ տուն, ժողովուրդ։ Հենց որ ես պետք է մի հատ այս սրանց ես կողմ տանեմ, մի հատ դուռ փակենք, մի հատ արժի, գիտեք ինչ վերցնել ստեղից, դուռ վերցնենք, ժողովուրդ, հենա, տեսեք, մտավ էլի։ Հեսա ոչինչ, ես դուռը կփոխեմ, մի հատ այդ չեմ հասանեմ։ Սա ժողովուրդ, այս դուռը փոխված է։ Հե, ինչ ա եկել, գյուղացի, ինչ եք ուզում իմ տանից։ Հեչ, ուղղակի մտել ենք նրանք ոնց ես, քանի ժամանակ չես բացի։ Հա, ուղղակի քնած է երևի տենց։ Դրա համար չէի կարողանում էլի բացեի դուռը, գյուղացի ջան, դուրս մենակ չջարդեք, լավ ա, չեմ ուզում գոհեմ, այդ հարցը պետք չի։ Դե, տեգեր փոխեմ, այստեղ դնեմ։ Ուղղակի էս գյուղացի ստեղ ա, գյուղացի ենք, ում գնա։ Լավ է, ժողովուրդ, ուրեմն ես սենց կանեմ, всё։ Չէ, աչքս սան պետք է տամ սպանեմ։ Կամ էլ լավ, էսի քանդենք։ Այ, պատս ջարդեցի միաբիթ, լավ, ոչինչ, ժողովուրդ, ես մեկը կարողանամ, կրեատիվում եմ, հանգիստ կարամ, ինչ ուզեմ անեմ, կրեատիվով, կրեատիվի շնորհիվ, այնպես որ լավ, ուրեմն տեգերը կփոխենք, կբերենք այստեղ կդնենք, ուրեմն դուռը փոխված է, ճիշտ ասած, դժվար ենք մտնելու տուն, բայց ավելի լավ, սրանք չեն մտնի շատ մեր տուն ու չեն կանգառի հանգստանալ։ Ժողովուրդ, էս քիչ մտնում, այս մտավ, արես մի ամիտ քանդեցի, թու, ժողովուրդ, ոչինչ, ես հետո էդի հետ կդնեմ, հիմա խանութի վախն է արդեն սարքելու, բայց չէ, ես մինչև էսի չսարքեմ, չեմ հանգստանալու, չէ, հիմա սարքեմ, ժողովուրդ, ես չեմ հանգստանում, մինչև էսի չսարքեմ։ Всё, ժողովուրդ, ոյ, Всё, ժողովուրդ, հիմա ես արդեն գիտեք ինչ արժի անել, այս ես գցել ուղղակի այստեղ, ու ժողովուրդ, ուղղակի այս կնոպից եք մենք կարող դզնում։ Всё, ժողովուրդ ջան, դե եկեք հələ մտածենք, որ կողմում սարքենք խանութը, ժողովուրդ, հələ եկեք տեսնենք, ժողովուրդ։ Գիտեք ինչ եմ մտածում, հենց արժի իմ տան կողքն է սարքենք, ինչ կարծիք եք, արժի թե ոչ, թե չէ։ Կամ գիտեք, եկեք ինչ անենք, նայեք։ Ես որոշել եմ խանութը մի քիչ վերևում սարքեմ, ժողովուրդ, որպեսզի լավ լինի, էլի։ Դե լավ, եկեք ուրեմն սկսենք գործի, հասնենք գործի։ Այս սրանք քանդում ենք, ժողովուրդ ջան, որպեսզի կարողանանք, էլի, ինչ որ մեզ պետք է անենք, ժողովուրդ, մեր գործը նորմալ ընթանա, ոչ մեկ մեզի չկանգառեն, բայց շատ է կախում ա մեր Minecraft-ը, բայց ոչինչ, ժողովուրդ, էդի ես հետը կուղեմ, հիմա մենք պետք է էսի ուղենք, հələ սարքենք, շատ-շատ է կախում, ժողովուրդ, մեր Minecraft-ը, ոչինչ, տենց էլ անում։ Սա այսպես արժի անել, ժողովուրդ, իմ այսպես պոլն ենք սարքում, հետո գալիս ենք, այ, էս ենք քանդում այսպես, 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 ու այսպես, այսպես, այսպես բերում ենք, այսպես, հետո այսպես, այսպես, ու այսպես, բերում ենք այստեղ, հետո բերում ենք այստեղ ու, ժողովուրդ, արժի էս ծառերն են մի հատ հեռացնել այստեղից, թե ինչ կարծիք եք, էս այգին է վերցրի, ժողովուրդ, տենց իրոք։ Всё, ժողովուրդ, ճանապարհը եկեք մի հատ էլ այսպես անենք, որ ավելի սիրուն լինի, էլի։ Ոչինչ, լավ, թող սենց լինի, ինչ տարբերություն, դե հիմա եկեք էս էլ մի հատ հեռացնենք ստեղից, ժողովուրդ, քանդեմ։ Դե լավ, եկեք։ եկեք էսի քանդենք, ժողովուրդ։ Հələ եկեք էսի վերացեք, ժողովուրդ։ Այս արագ, արագ, շատ, շատ արագ եմ։ Չեք անում, ժողովուրդ, շատ արագ եմ, ժողովուրդ։ Հələ գիտեք, որ մեկ էլ շատ արագ եմ, չեք անում։ Արագ, ես մեկ էլ ետ եմ, ես ինձ քանդել, ժողովուրդ։ Այս արագ, ես հեռացնում ենք, ստուց վերացնում ենք կոնկրետ։ Այս ինչ է կարող, որ մաքուր կարողանանք սարքել մեր խանութը, ժողովուրդ ջան, որովհետև ես հենց մտածել եմ ոնց անեմ, ինչ այսօրվա վիդեոն լինի, ու տենց ժողովուրդ, փորձել եմ այսօր անենք, էլի ժողովուրդ։ Այս տեսնում եք, այդ ուղղությամբ եմ աշխատում, մնում է լինի, այս վերացնենք, անենք ձևով ռանանենք։ Սա ժողովուրդ, հենց տեղ էլ արժի խանութը սարքել, չէ, բայց մի հատ էս արժի խանութը մաքրեմ, ու մեր խանութի համար ես ամեն ինչ կվերցնեմ Դվորչեսկիի շնորհիվ, նենց որ դուք ամեն բան պետք է դրեք, բաժանը գրեք, որպեսզի բաշ վիդեոները մի հատ այսպես, այ արեք մամիկից այդքան բայց ինչ ես հետո այդ կդնեմ այդ հողը, հիմա այս այդ հողը, Սյո արեք այս սենց, այս, այս, այս սենց, լավ հանրեք դրեց մի կողմից էլ, հետո ժողովուրդ ջան, էս էլ այսպես, էս էլ вообще այս դուց։ Ժողովուրդ, всё точно չեմ, ինձ թվում է ամեն ինչ նորմալ է, ճանապարհն էլ, գիտեք ոնց արժի անել, նայեք, սենց արժի բերել այստեղ, այս սենց բերել այստեղ, այս սենց ժողովուրդ ջան, իբր գալիս է ուղղությամբ, էլի ժողովուրդ, ու հենց էս, հենց էլ արժի սարքել, դե եկեք վերցնենք մեզ ինչ անհրաժեշտ է, ու արդեն ասենք գործի, արդեն ասենք գործի։ Լավ, ուրեմն մեզ պետք է գալու ընդամենը երկաթի բլոկ, հիմա կասեք՝ «Ի՞ա երկաթի բլոկ հենց պետք», ժողովուրդ, որովհետև մեզ հələ պետք է պինդ լինի այդ խանութը, ոչ թե փայտից, չգիտեմ, արժի փայտից սարքել, թե ոչ, չգիտեմ, ժողովուրդ, ախր խիստ ստրիմը չի լինում, որոշ եմ ստրիմ անեմ մի օր, բայց չի լինում, ախր ժողովուրդ, չի լինում։ Լավ, ուրեմն ես ստիպված կանեմ այս բլոկով։ Նայեք, այս սենց արդեն արժի գործի անցնել, ժողովուրդ, всё, դուռն էլ գիտեք ոնց կանենք, հենց այս կողով կանենք, այս կողմին արժի քանդել, մի հատ ժողովուրդ, այս սենց ժողովուրդ, այս սենց հերթականությունով, շատ այդքան մեծ էլ խանութ չի լինի, ինձ թվում է, ժողովուրդ, շատ պուճուր է չի լինի, մեծ կչափ էլի, ժողովուրդ, արժի չէ, շատ մեծ է չանել։ Всё, ժողովուրդ, էս էլ դուռը կլինի այս կողմում, ու всё, ժողովուրդ, երկաթի դուռ կդնեմ, ստեղ էլ գյուղացի կլինի, գյուղացի կբերենք կաշխատի ու մի խոսքով ինքը կաշխատի էլի։ Ես էլ շեֆը կլինեմ, տնօրենը կլինեմ այս խանութի։ Լավ, հիմա եկեք գիտեք ինչ անենք, մի հատ պոլ այսպես վերցնենք ստեից։ Всё, այսպես, որ լավ լինի էլի։ Պոլը արժի փայտից սարքել, չէ, ժողովուրդ, ինչ կարծիք եք։ Всё, ինչ կարծիք եք, արժի փայտից սարքել, թե չարժի։ Ինձ թվում է, եկեք գիտեք փայտից սարքենք, որ տենց ավելի լավ կլինի էլի, եկեք դեսի այսպես սարքենք, այ, մի հատ սարքեցի, էլի թարս, ու ընդմիշտ թարս եմ ես անում, այսպես, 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 հերթականությունով, այսպես դնում ենք, всё, ժողովուրդ, սիրունները գրեք կոմենտներում, չնայած հələ դեռ չեմ սարքել, սա վերջում կտենանք, ժողովուրդ, ու անպայման մինչև վերջն եք այս վիդեոն ու կջողեք, աղմուկն էլ ընկավ, ժողովուրդ, լավ, եկեք մի հատ այսպես, այսպես անենք, всё, ժողովուրդ, всё, այսպես, ժողովուրդ, դուռը կլինի այս կողմում, ու դուռը ես կդնեմ իհարկե, ժողովուրդ ջան, հիմա եկեք բան ենք անում, պատ ենք ուղղակի, գիտեք, մի հատ է կրիշ ենք դնելու, եկեք, գիտեք ինչ անենք, այսպես անենք, այսպես, всё, ժողովուրդ, այսպես անելու, այսպես, կրիշը, այսպես անելու, մի խոսքով, այսպես, հերթականությունով, մենակ իրան փակելու է, ստեղ լինելու է իր բաները, ժողովուրդ ջան, արժի պատուհանները էլ այս կողմը մի հատ պատուհան դնենք, թող տենա էլի գյուղացին ինչ է կատարում գյուղում, ժողովուրդ ջան, հետո որ բերելու ենք էլի, ժողովուրդ, մոտ, էլի, էլի, մոտ, ժողովուրդ, բան, պատուհան լինի էլի, կարողանա նայի, հենը գիշերն էլ ենք, այն լավ, այդ տեղ էլ դրեցինք, всё, ժողովուրդ ջան, եկեք մի հատ այսպես, քանի որ օրսը պրսել է մեր դվորցքի բանում։ Ժողովուրդ, շատ լավ է, չէ՞ որ դվորցքի ունենք արդեն։ Ինչ ուզեն կանակ, անեք, բայց ես այդ չեմ անի տենց բան։ Ժողովուրդ ջան, այսօր դա մեզ պետք չի, այսպես ենք անում, այսպես ենք անում։ Всё, ժողովուրդ, մի հատ այսպես արժանել, այսպես, հետո գիտեք ինչ արժանել, մի հատ այսպես բերել այստեղ, ժողովուրդ ջան, քիչ բարդ եմ անում, քիչ սիրուն չի ստացվում, բայց ոչինչ, ժողովուրդ, ինձ թվում է կկարողանանք նորմալ սարքենք, ինձ թվում է վերջը կտեսնենք, էլի տենանք ոնց է ստացվում, դուք էլ անպայման կոմենտներում կգնահատեք, էլի, ժողովուրդ, մի հատ ստոպ տամ վիդեոն, քնեմ, նորից կվերկենամ։ Ժողովուրդ ջան, դե եկեք արդեն շարունակենք մեր բան խանութը սարքելը, ժողովուրդ, գիտեք, եկեք ինչ անենք, այս մասը քանդենք, շատ մեծ է եղել իրականում, դրա համար այսքան մասը մենք կքանդենք ու այսպես կանենք, ժողովուրդ ջան։ Այսպես կանենք, այսպես լավ է, չէ՞, ժողովուրդ։ Սենց լավ է, սենց շատ լավ են որ, սենց, այսենց, մի խոսքով գյուղացի, շատ լավ գյուղացի ալնելու, բերելու ենք ստեղ աշխատի, ինքն էլ փող աշխատի, չգիտեմ ինչ անելու ինքը այդ փողը հետո չգիտեմ, սա ժողովուրդ, լավն է, չէ՞, լավ խանութ է, չէ՞։ Անպայման գնահատեք, ստեղ պատուհաններ ենք անպայման դնում, որտեվ ինքը պիտի տենա էլ ինչ է կատարում այս կողմում, լավ է, ուղիղ գյուղին է նայում, ժողովուրդ ջան, օրս մենք սենց չէինք վերցրել, բայց կախեց։ Սա շատ լավ է, պատուհանից կնայ ինչ է կատարվում, դուռ էլ անպայման, բայց մի հատ արժեք կատարում այդ մախտակ, ժողովուրդ, որ ինքը կարող է ասել, էլի, ստեղ քիչ նեղ է տարածքը, շատ նեղ է, որ այսպես թողնա, ինքը հանգիստ անցնի, ստեղ էլ ծաղիկներ արժի աճեցնել այս կողմում, մի հատ այս կողմ, չէ, մի հատ էս ցույց կանդրենք, մի հատ այս կողմում, մի հատ էլ այդ, չէ, ժողովուրդ։ Вообще, եկեք էս աճեցնենք, թող գնա։ Всё, դուռ էլ ենք անպայման իմ դռնից ենք վերցնում իմ տան, որտեվ հեշտ կլինի իրար աշխատել տենց։ Всё, ժողովուրդ ջան, այսպես դուռը, վերջին բանն էլ հեսա ստեղից վերցնում ենք ու ապրանքներն էլ կդնենք հեսա, ժողովուրդ ջան, այսպես, հետո ինքը ինչ է, մենք անենք։ Լավ խանութ ստացվեց։ Այսպես է դնենք։ Всё, ժողովուրդ ջան, լավ է։ Սենց ինքը կգա, կաշխատի էլի։ Լավ է, չէ՞։ Կամ էլ գիտեք ինչ արժի անել։ Սենց անել։ Սենց պատուհաններ է դնել արժի։ Սենց կնայ էլի մեզ։ Լավ է, ժողովուրդ, շատ լավ է։ Ժողովուրդ ջան, գնանք, տեսնենք ինչ ենք անում գյուղացուն, ասենք թող գա։ Դե լավ, ես գնամ գյուղացուն բերեմ ու գամ, ժողովուրդ։ Ժողովուրդ, ինչպես տեսնում եք, գյուղացուն բերել եմ արդեն, հա, ժողովուրդ, ճիշտ ասեցաք, մաշակագույն շորով գյուղացին աշխատելու է խանութում, որովհետև ինքը ինձի խնդրել է, որ ես իր համար խանութ բացեմ ու ինքը դա աշխատի։ Լավ է, լավ ես հարմարվել։ Հա, հա, Դավիթ ջան, շնորհակալ եմ շատ շատ։ Խնդրեմ, խնդրեմ, էլի մեկ վրկն։ Всё, բասա լավ ես հարմարվել այս խանութին։ Հա, շատ, Դավիթ ջան, ու այս պատուհաններն էլ դու ես դրել։ Հա, որ ուղիղ գնաս գյուղին էլ, տենս ինչ է կատարվում։ Հա, լավ, ապրես, Դավիթ ջան, շնորհակալ եմ, Դավիթ ջան, 15։ Խնդրեմ, խնդրեմ, ապրանքներն հեսա բերեմ գցեմ, ոյ, մի հատ քանդեցի, տեսաք, ժողովուրդ, ինձ սխալ արեցի ես նոր, բայց ոչինչ, ես դրեցի նորից այդ, գյուղացի հետ հարցում դու չնեղվես, ստեղ ես կամ մի խոսքով ամեն ինչ հեսա կբերեմ, կտեղադրեմ, ստեղ հիմա ես գիտեք ինչ եմ դնելու, ես մի հատ արժի սրանք вообще վերացնել այստեղից, այսպես հերթականությունով, ու ժողովուրդ, քիչ-քիչ ուզում ա վերջանա, քանի շուտ արագ բաները վերցնում ենք, ժողովուրդ, դե որ չես գինեմ, էլի ասում, շուտ քիչ ա մնացել բան անի, ժողովուրդ, քիչ ա մնացել կոնկրետ վերջանա, ժողովուրդ, այ այսպես կանենք, այսենց, ինքը կունենա ստեղ իզումրուդները, դե որ դե, հələ որ դեռ չի աշխատել, իզումրուդ չի լինի, բայց լավ, եկեք մի ստակ դնենք, էլի մանր մանր անում, չէ, մանր մանրեր ա տալիս, չգիտեմ ինչ անում, եկեք դնում ես, տես վերցնում ենք մի ստակ, զուտ մի ստակ ալմաս, ժողովուրդ, մի քիչ կախում է, շատ-շատ է կախում, գյուղացի, դու ավելի շատ իզումրուդով ես աշխատելու, թե իզումրուդ ալմազով։ Իզումրուդով։ Լավ, ապրես, ասում եմ ապրես։ Всё, այս էս դնում ենք ու հիմա արժի արագ սարքե, ժողովուրդ, քիչ-քիչ վերջանում է, ժողովուրդ, հիմա ձեր մոտ չի գրում, հա, րոպեները, բայց քիչ-քիչ ա մնացել, ժողովուրդ, շատ, շատ քիչ ա մնացել։ Հեսա, ժողովուրդ, Ժողովուրդ, ստեղ էլ բան արեք, սենց դնում ենք, ժողովուրդ։ Այս, վայ, շատ կախեց, շատ է կախում։ Իսկ ի՞նչ չի դնում, ժողովուրդ, այլա որ այ շատ է կախում, ժողովուրդ, շատ-շատ է կախում։ Չգիտեմ ինչից է, բայց լավ։ Շատ-շատ է կախում։ Սա ժողովուրդ, այս էս կանենք, ոչինչ, սա սենց դնենք, լավ կլինի, այս մի կողմ վերցնես դուս։ Սա ժողովուրդ, այս էս կդնենք, ինքը կվաճառի, ինչ պետքն է, ուրեմն գալիս ենք հələ հետ ենք մտնում ստեղ, ստեղ էս պատրից ենք սկսում արդեն սենց չանել սրանցից, ինչ որ պետք է ինքը արդեն ստեղ կբերի կվաճառի, կամ չգիտես կդնեմ, ինքը պետք չի բերի, կարող են էս բաներ բերի, որ գյուղացիները ընդհանրապես չեն ուզենա։ Այս սա ժողովուրդ, այսքան այս հիմա լավ է, չէ՞, ժողովուրդ։ Դե եկեք էս էլ այ հետ գցենք ստեղ ու ֆակել ենք իհարկե դնելու, ֆակելը լավ է։ Մարջիկ, ալ պետք է քեզ։ Չէ, կգնամ իմ տանը կքնեմ, էլի։ Լավ, գյուղացի ջան, ես դնեմ ստե նորմալ է, չէ՞։ Հա, հա։ Всё, ժողովուրդ, եկեք հիմա վերցնենք, ինչ է պետք անել, ուտելիքներ արժի ինքը ծախի, սենց հաց ենք վերցնում, մի ստակ, մի ստակ ինձ թվում է սենց պեչենի, միս ու ձմերուկ։ Արժի, չէ, ժողովուրդ։ Մի հատ արժի գնձոր ծախի։ Ու սա ժողովուրդ, իսկ հա մեկ էլ ձուկ արժի ծախի, թող ծախի էլի ժողովուրդ։ Մարդը դե կարող ուզում ենք ծախի տես բան, ուզում ես չէ՞ լիքը սենց բաներ ծախես։ Հա, հա։ Всё, դե եկեք էսի տանենք, բան անենք, ու ստե մի հատ այսենց, սենց, սենց, այսենց։ Հա, պաս, այս է կդնենք սնդուկում, էս էլ այ ըստեղ, էս էլ այ ըստեղ, նույնպես ճիշտ եմ անում, որ սենց եմ արել, որ քիչ եմ դրել ժողովուրդ։ Հարավես էլ այստեղ, всё, всё, точно, այս մնացածն է գցում եմ քո այդ սնդուկը, գյուղացի ջան։ Հա, հա, գցի։ Всё, այստեղ դե եկեք գցենք այստեղ, այսենց, ինքը հետո տես կվաճառի, հիմա էլ ստա գիտեք ինչ ենք անելու, ժողովուրդ։ Հիմա դուք կտենեք ինչ եմ անելու, բանով տես կտենեք։ Մի հատ այսպես լապատկա ենք սենց վերցնում տարբեր ձևերի, սենց ոսկուց, ալմազից, չգիտեմ, դե։ Այսպես լիքը վերցնում ենք, ժողովուրդ։ Սենց ամեն մեկից մի հատ ենք վերցնում, իհարկե։ Ու տարբեր գույների, էլի, իհարկե։ Քանի որ վերցրել եմ սրանք, հա, լապատկեն վերցրել էի, երկան սենց չի վերցրել։ Всё, ժողովուրդ, точно վերցրել եմ, մնաց թուրը։ Այ, մի հատ դզվեմ նորից։ Վայ, մի հատ եկեք սենց անենք, այս սենց, սենց գցենք այստեղ, մի հատ այս սրանից, չգիտեմ, քիչ ճիշտ նստած դրանց այդպես վերցրեցի, բայց լավ, արդեն ուշով վերցրել եմ։ Всё, ժողովուրդ, ամեն մեկից էսպես վաճառելու է ժողովուրդ մեր այս գյուղացին, մի հատ այստեղ է դնելու, մի հատ այստեղից այս սենց է դնելու, լապատկեն այս սենց է անելու։ Всё, ժողովուրդ, արա, հա, չէ, ճիշտ եմ վերցրել։ Всё, ժողովուրդ, ստե այսենց բաներ տանում ենք, բաներ վաճառելու։ Ժողովուրդ, այսենց հերթականությամբ, այսենց դնում ենք։ Մնացած կողմերն էլ, всё, արժի այս թուրն էլ դնել։ Այս մնացած բաներն էլ գցեմ սնդուկի մեջ, հա։ Հա։ Всё, եկեք այսենց վերցնենք էսի։ Всё, եկեք այս ենք մի հատ դնում այստեղ, մի հատ այս ենք դնում այստեղ, մի հատ էլ այս ենք դնում այստեղ։ Ու всё, ժողովուրդ, մի հատ էլ այս թրից ենք այսպես դնում։ Ու всё, ժողովուրդ, լիքը բաներ ենք այսենց անում, լիքը սենց տարբեր բաներ ենք ծախելու։ Հա, ժողովուրդ, մեկ էլ ալմազից, քանի որ այս գյուղացին էլ իմ նման սիրում է շատ տենց ալմազային բրոնյա, դրա համար ես այսենց կանեմ։ Սենց, օրեսքի արի, հələ ոչինչ, հետո ենք անում։ Սենց ենք անում, ժողովուրդ, ալմազային բրոնյա անպայման անում ենք։ Այսենց, всё, ժողովուրդ, այսենց լավ է։ Այդպես էս ենք բերում, այստեղ դնում։ Արա, արա, այսոսի կորավ։ Շորտից տված կորավ, բայց լավ։ Այսենց էս ենք դնում։ Մի հատ էլ արժի, գիտեք ինչ ծախի, մի հատ էլ արժի այսպես մի հատ նետ սարքի, ասում սարքի, ծախի։ Всё, всё, այս բանն էլ այսպես սկսում եմ այստեղ, դու կծախես հետո, եթե ուզենաս։ Всё, արժի այլ գիտեք ինչ անել։ Աղեղներ սենց վերցնենք։ Սենց միշտ կագրենք, սենց վերցնենք, ու դու քո ուզած գները հետո կդնես։ Գյուղացի ջան։ Всё դե։ Ժողովուրդ, եկեք հələ դուրս գանք դրսից տենանք ոնց ա եղել, ու սա մեկ վայրկյան։ Ժողովուրդ, ինչպես տեսնում եք, իմ որ սկին գնաց, выживание եկավ, ու ժողովուրդ, հələ ապեմեն գնահատում եք իմ սարքած խանութը, ժողովուրդ, հələ տեսեք գյուղացին ուղղակի ուրախացել է, որ իր համար վերջապես սենց խանութ եմ սարքել, ինքն էլ աշխատում, չնայած ես եմ ստեյ տնում, այս խանութի տնօրենն ելու, բայց ժողովուրդ, կարևորը ինքը հիմա խանութ ունի, ուրախացել է, всё դե։ Ես էլ դե ես հիմա գնամ արդեն արժի գնալ տուն, всё դե, դու էլ ուրախացի գյուղացի ջան, всё ժողովուրդ ջան, շատ լավ ա։ Մի խոսքով, եկեք դե տուն մտնենք ու արդեն արժի վերջացնել ուղղակի սենց վիդեոն, գյուղացիները, всё։ Ժողովուրդ ջան, անպայման լայք է դրում եք, բաժանորդագրում եք, ալիքին հասնենք 10 լայքի, հասնենք 265 հետը, որ դե ինչ ձեր դե Դավիթ 15-ը, բոլորին հաջողություն։